Sverce Jamanat Meneses, Robert Sumei, Tabe Teherot, Sasp Muselic, Europarlamentum, Budapestum, Pragaion, Cinebașova, e vorba patmul meu, și ai nume în aine, pe primitiv ce el, vor merge pe primitiv rusacan cenc, șaterin zarmați numera, să încheie vreo spatmul meu, ai că puținei ai celuțat net ca fați, atunci e timpul când va mere astfați meriți, hincheriți mei ca el, e că ne zmătim că puțin astfați acel, că ne recherie, e vorba de razumem. În timp ce dacă kirea de dedutul în Chisel, ais erec cartații germanații, n-ai fait un nahkin de spalneri, ai tni dragrovneri, ci vitem vitnacaneri, namaca, vor în mod agrope și at numane la fost rusta ca vorit namake nu var fum, e să scăța voi pe ce, vor mena neccent, vor teruțul unec, dar ca taci. Mod agrope, iar cu harul mars, ora greții, asim puțini, vor dumuzumesc. Օգնել փոխրամասնություններին, դժբախտաբար մեր իշխանությունները, Ամերիկայի իշխանությունը չեն հասկանում դա, ես հասկացա, որ այդքան վատ չեն, վիճակը չի, էլի, որ ասենք եթե Գերմանիայի մեզ ձեւի նամակներ են գրում, ուրեմն կա շանս, ու տեսնելով այդ ձեւի թիմեր, այդպես ակտիվ աշխատող մարդկանց, հասկանում եմ, որ նի վսյո պատերինա, էլի, ասենք, ռուսական։ Մյուս միտքը, որ միշտ ես ասում եմ ու համարում դա շատ կարևոր։ Հիմա ես որ նայում եմ, ճիշտ ասած, այս հարաբերի կոնտեքստով սրան նայեցի։ Աթուսակոնցը միշտ մարդու իր ամբողջ կոնտեքստով, ես միշտ նայում եմ հարաբերի կոնտեքստով, այս ձևի կհանձնեք հարաբերը։ Հրաման կտամ, հրաման երբ որ Պուտինը տա, այս նույն ոստիկանները ամեն ինչ կանեն, որ մենք չգնանք, չհասնենք Ղարաբաղ։ Դա կատակ չի դա, դա շատ դուրջ է։ Գիտեք, ստեղ դուք նայում եք մարդունրակների տեսակրենց, ես քաղաքական տեսակրենց են նայում։ Հասկանում եք, դուք ինչ է, որ Պուտինը մի հատ պլակատ չտեսնի, իրան դեմ ուղված, այդ դրան դնում են։ Մի բանը հասկանում եք, ինչ-որ ներքին քաղաքական պայքար ա գնում, ասենք դիմուցնա միտինգ ա անում, փախտում են մարդու իրավունքները, չէ՞, մենք վրդովված ենք, դժգոհ ենք, դուք աշխատում եք ակտիվ։ Մյուս բանը, ես ուզում եմ, որ դուք տարբերեք այդ խախտումների ուրակը, ցարը եկա, իրոք ոստիկանը փախում ա, ասում ա, պատկերացնում եք ցարը վաղը, այդ ռուսա ցարը, տեսնի մի հատ պլակատ, որտեղ գրված ա Պուտին գողովում է, իրաց համար, իրոք, պատկերացնում եք այդ վաղը, նույն Պուտին ասի պետք է հանձնեք Ղարաբաղ ու ինքը կասի, կտիշեք իմ խոսքերը, քանի որ դա բխում է Ռուսաստանի շահերից, ես քաղաքական տեսակունից ուզում եմ, որ դուք շուրտակ այս պատկերը, այն նույն մարդիկ չեն թողնա, որ մենք հասցնենք գնանք, որը իմիջանց 88-ին շրջը լավ է հիշում, ոնց են կոմունիստները խանգարում, որ մենք գնանք, նույնը այսօր Ուկրաինայում, դու գիտեք երեք ինչի համար ծեծում էին, միաժամանակ Լուգանսկում, Դանեսկում, Խարկովում, շատերը նայում են պայքար իշխանը, ոչ, ով պահում է Ուկրաինայի դրոշը, իրան ծեծում էին։ Դա շատ հետաքրքիր երևույթ է այս վերջի ժամանակվա, որ պետք է դրան ուշադիր նայենք, բայց այնուամենայնիվ շնորհավորում եմ ձեզ, ձեր թիմը, ձեր կողմնակիցներին, քանի որ դա շանս է տալիս, որ մենք դուրս գանք այս վիճակից, դա Պիրիստանի մի հրաբանի, ասենք ստրոգ լինելը այդ պրիմիտիվ իմաստով, ինչ այնտեղից ասում են դա ճիշտը, չեմ ասում չաշխատենք Ռուսաստանի հետ, բայց դուք թույլ եք տալիս ուրիշ տեսանկյունից, որ տեսնի հասարակությունը մենք։ Ու այս իմիջանց ֆիլմը շատ լավ է, որ տիտրերը անգլերեն է, մենք պատրաստ ենք տարածել մեր պարտներների, Եվրոպայում շատ պարտներ ունենք, որ մարդիկ պատկերացնեն, ոչ մտածում են, որ ես անհույս ինչ-որ երկիր հասարակությունը։